Ռուսաստանի Դաշնության զոգնդապետը հաստատում է լուրը։ Այն Live Media.net-ում գրում է. Ադրբեջանը չէր կարող հաղթել Հայաստանի ու Ղարաբաղի զինված ուժերին 40 օրվա ընթացքում, որով հետև Ռուսաստանի Դաշնության գնդապետ Իգոր Ստրելկով։ Հիշեցնենք, որ սեպտեմբերի 27-ից նոյեմբերի 9-ը Ղարաբաղը ադրբեջանական սահմանի ողջ երկայնքով մեկ իրականացվում էր մարտական գործողություն։ Հայ զինվորը կռվում էր ոչ միայն ադրբեջանական բանակի, այլ նաև սիրիական վարձկանների ու թուրքական զինտեխնիկայի դեմ։ Ռուսաստանի Դաշնության ԱԴՑ գնդապետ ռազմական փորձագետ Իգոր Ստրելկովը, անդրադառնալով Ղարաբաղյան մարտերին, ասել է. Ադրբեջանը չէր կարող հաղթել Հայաստանի եւ Արցախի զինված ուժերին 40 օրվա ընթացքում։ Դա անհնար էր։ Իմ համոզմամբ տեղի ունեցել դավաճանություն։ Տեսանյութերից երևում է, թե ինչպես են հանգիստ քայլերով ադրբեջանցի զինվորները փակում Շուշիի ճանապարհը, չհանդիպելով որևէ դիմադրության։ Կամ Նիկոլ Փաշինյանը այդ աստիճանի դատարկամիտ էր և տեղյակ չէր որևէ բանից, կամ մենք գործունենք դավաճանության դեպքի հետ։ Ես հակված եմ երկրորդ տարբերակին՝ Ռուսաստանի Դաշնության ԱԴՑ գնդապետ ռազմական փորձագետ Իգոր Ստրելկով։ Թուրքերը խուճապի մեջ են։ Թուրքիայում առաջարկում են ազատվել ռուսական հոպերից և պետականացնել Աքույու ատոմակայանը։ Ինչպես հայտնի դարձավ Slim News-ին, Թուրքիայի ազգայնական լավ կուսակցության կին առաջնորդ Մերալ Ակշեները դատապարտել է Ուկրաինայում Ռուսաստանի կողմից իրականացվող ռազմական գործողությունը։ «Մենք պետք է շտապ ազատվենք 800 հոպ համակարգերից, որոնք մեզ ռուսները վաճառեցին, իսկ Ռուսաստանի կողմից Թուրքիայում կառուցվող Աքույու ատոմակայանը պետք է պետականացվի»։ Ինչպես դադարեցնել Ստամբուլի ջրանցքի կառուցումը, որպես Թուրքիան խոցելի չդառնա Ռուսաստանի համար, ասել է Ակշենները։ Հիշեցնենք, որ այսօր Թուրքիայի նախագահը հայտարարել էր, որ ՆԱՏՕ-ն և ԵՄ-ն ավելի վճռական քայլեր պետք է անեն, անվերջ խորհուրդներ տալը ոչ մի արդյունք չի տա, նշել է նա։ Ռուսաստանը կբանակցի, երբ Ուկրաինայի զինված ուժերը վայր դնեն զենքերը, Սերգեյ Լավրով, Slim.am-ը գրում է։ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը հայտարարել է, որ Ուկրաինայի նախագահ Վլոդիմիր Զելենսկին ստում է, երբ խոսում է Ուկրաինայի չեզոքարքավիճակը քննարկելու պատրաստակամության մասին։ Նախարարի խոսքով Ուկրաինայի ղեկավարը բաց է թողել անվտանգության շուրջ բանակցությունների հնարավորությունը, հայտնում է լուրերը։ Ավելի վաղ Զելենսկին հերթական տեսողերցի ժամանակ հայտարարել էր, որ չի վախենում Ուկրաինայի չեզոքարքավիճակի հարցով բանակցել Մոսկվայի հետ, սակայն հարցրել էր, ով կտա անվտանգության երաշխիքներ և ինչ երաշխիքներ կլինեն դրանք։ Ռդարդ գործնախարար Լավրովը նշել է, որ Ռուսաստանը կբանակցի, երբ ուկրաինական զինված ուժերը վայր դնեն զենքերը։ Նախարարի խոսքով Ռուսաստան-Ուկրաինայի ներկայ իշխանությունը ժողովրդավարական չի համարում։ Ռուսաստանը կապահովի Ուկրաինայի ապա ռազմականացումն ու ապա ազգայնականացումը։ «Մենք չափազանց շատ ենք տուժել նացիզմից, ուկրաինացի ժողովուրդն էլ է տուժել, որպեսզի աչք փակենք այս ամենի վրա և անլուրջ մոտենանք հարցին», ասել է Լավրովը։ Օկուպացված Բերձորում մի քանի ադրբեջանցիներ են պայթել, Երևան Times.com-ը գրում է. Օկուպացված Բերձորում Ադրբեջանի երկու քաղաքացի է պայթել ականի վրա։ Ըստ Ադրբեջանի ներքին գործերի նախարարության մամուլի ծառայության Բարդաշրջանային խմբի գլխավոր տեսուչ Ասլան Գիասլիի խոսքով դեպքը տեղի ունեցել այսօր ժամը 19:00-ի սահմաններում։ Տվյալ տարածքում վերանորոգման և շինարական աշխատանքներով զբաղվող երկու հոգի տարբեր ծանրության վնասվածքներ են ստացել ականի պայթյունի հետևանքով։ Ոստիկանության աշխատակիցներն ու ներքին զորքերի զինծառայողները վիրավորներին անմիջապես տեղափոխել են հիվանդանոց։ Նրանց վիճակը գնահատվում է ծայրահեղ ծանր։ Տուժածներն են Գամիդով Էսլավար Սովետ օղլուն և Գասանով Սաբուհի Թելման օղլուն։ Ռուսաստանի դեմ պատժամիջոցները խոչընդոտում են Թուրքիայում 20 միլիարդ դոլար արժողությամբ ատոմակայանի կառուցմանը, Slim.am-ը գրում է։ Արևմուտքի պատժամիջոցները Ռուսաստանի դեմ, որոնք սահմանվել են Ուկրաինայում գործողությունների համար, խոչընդոտում են Թուրքիայում 20 միլիարդ դոլար արժողությամբ ատոմակայանի կառուցմանը, այս մասին հաղորդում են ամերիկյան լրատվամիջոցները։ Խոչընդոտի հիմնականում հանդիսանում է մասերի մատակարարումը, ինչը և ստիպում է հետաձգել նախագիծը, որն ակնկալում է, որ բավարարել Թուրքիայի էներգետիկ կարիքների մոտ 10%-ը։ Պաշտոնյաներից մեկն հայտնել է, որ կայանի 4 ռեակտորներից միայն մեկն է գործարկվելու մինչև 2023 թվականը երկրի 100-ամյակին նվիրված միջոցառումների շարքում։ Նշենք, որ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը փետրվարին հայտարարել էր, որ հաջորդ տարի երկու ռեակտորները միանալու են ցանցին, որը անհնարին է արդեն։ Անկարան և Մոսկվա
նման քննարկում են պոտենցիալ խնդիրներ, ինչպիսի կենսարկավորումների ձեռքբերումը, որոնք պետք է ապահովեն երրորդ երկրներից կապալառուի Ռուսաստանի պետական վերահսկողության տակ գտնվող Ռոսատոմ կորպորացիայի կողմից, ասել է թուրք բարձրաստիճան Պաշտոնյան, որն անմիջականորեն մասնակցում է շինարարությանը։ Ռոսատոմն հայտնել է, որ գործարանի համար սարքավորումների արտադրությունն ու առաքումը կատարվում է ժամանակացույցի։ Ծրագիրը ֆինանսավորվում է ռուսական Սբերբանկի կողմից, որի նկատմամբ ԱՄՆ-ն ու Եվրամիությունը պատժամիջոցներ են կիրառել։ Ռուսաստանի Դաշնության պատգամավոր Միխայել Դելյագինը հայտարարել է, որ Ռուսաստանը պետք է հարված հասցնի Ադրբեջանի նավթային արդյունաբերությանը։ Yerevan Times.com-ը գրում է. Ռուսաստանի Դաշնության պետդումայի պատգամավոր Միխայել Դելյագինը Ռոսիա 24 հեռուստալիքի 60 րոպե հաղորդման եթերում կոչ արել խստորեն և միանշանակ պատժել Ադրբեջանին, կամ ինչպես ինքն է անվանել թուրքական վստահված անձին, Լեռնային Ղարաբաղում իր գործողությունների համար, և հարված հասցնել Ադրբեջանի նավթարդյունաբերությանը Արցախում հարձակման համար։ Միխայել Դելյագինը խոսքով մեծ վտանգ է նաև սպասվում Բաքվից, քանի որ ադրբեջանցիները խախտել են հրադադարը Արցախում։ Բաքուն պաշտոնապես հայտարարեց, որ իրենք չեն լքել օկուպացված տարածքները, ուստի ամերիկացիների տվյալ դեպքում Թուրքիայի, ավելի ճիշտ թուրքական վստահված անձանց կողմից, արբանյակների այս ագրեսիվ քաղաքականությունը իրական վտանգ է ներկայացնում։ Սա պետք է պատժվի խիստ և միանշանակ։ Ինչու է մեզ պետք Ադրբեջանի նավթարդյունաբերությունը։ Մենք նրա կարիքը չունենք, դրանք պետք է խոցել։ Եթե մարդիկ խոսքերից չեն հասկանում, հավանաբար ստիպված կլինեն հասկանալ գործից, ասել է Ռուսաստանի Դաշնության պատգամավորը։ Էրդողանը սպառնացել է ԱՄՆ-ին. Եթե չվաճառեք գործանիշները մեզ, ապա մենք, Yerevan Times.com-ը գրում է. Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը սպառնացել է ԱՄՆ-ին. Նրա խոսքերով, եթե ամերիկյան կողմը Թուրքիան չվաճառի արդիականացված F-16 գործանիշները, Թուրքիան կդիմի Ռուսաստանին։ Միացյալ Նահանգները միակը չեն, որն աշխարհում ռազմական ինքնաթիռներ է վաճառում։ Մեծ Բրիտանիան, Ֆրանսիան և Ռուսաստանը նույնպես վաճառում են, ասել է Էրդողանը։ Վաշինգտոնն ու Անկարան ամիսներ շարունակ բանակցություններ են վարում, փորձելով լուծել գործանիշների հետ կապված վեճը։ Հիշեցնենք, որ Մադրիդում ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանի հետ ունեցած հանդիպումից հետո հայտարել էր, որ պետք է F-16-եր վաճառեն Թուրքիային։ Անհրաժեշտ է, որ կոնգրեսը հավանություն տա, մենք դա կարող ենք հաջողել, ընդգծել էր նա։ Իսկ ավելի վաղ Twitter սոցցանցում Թուրքիայի համար գործանիշներ չկան հեշթեգով արշավ էր սկսվել ԱՄՆ-ի կողմից Թուրքիայի F-16-եր գործանիշները վաճառելու դեմ։ Թուրքական պետական հեռուստատեսության փոխանցումը արշավին աջակցում են այնպիսի խմբեր, ինչպիսիք են Հելենա ամերիկյան առաջնորդության խորհուրդը, ամերիկյան հայդատի հանձնախումբը, Կիպրոսի համար արդարադատության միջազգային համակարգման կոմիտեն և այլն։ Ռուսաստանի Դաշնության հետ բանակցությունները առայժմ հնարավոր չեն, նրանց ոչ ադեկվատ դիրքորոշման համար, Վլադիմիր Զելենսկի։ Պատերազմն ավարտելու վերաբերյալ բանակցությունները Ռուսաստանի Դաշնության հետ առայժմ հնարավոր չեն, քանի որ ռուսական կողմը չի կարող ադեկվատ դիրքորոշում ձևակերպել։ Այս մասին հայտարել է Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին։ Մենք ցանկանում ենք ավարտել պատերազմը, բայց տարածքն ու հնարավորությունները փոխվել են։ Հասարակությունը չի ցանկանում խոսել ահաբեկիչների հետ, ասել է նա, հավելելով, որ վստահություն չկա, որ ռուսական կողմը կկատարի իր խոստումները։ Ինչպես նշել է Զելենսկին, նախանրաժեշտ է, որ Ռուսաստանը հեռանա ուկրաինական տարածքներից և դադարի իրեն պահել որպես ահաբեկիչ։ Այդ դեպքում կարելի է խոսել դիվանագիտական միջանցք բացելու մասին։ Հայաստանի հարցով միջազգային առաջին ուղիղ մեղադրանքը Ռուսաստանին, հաջորդ քայլը, լրագիր կետեմը գրում է։ Ֆրանսիայի ագնախարար Կարտին Կոլոնան հայտարել է, որ Հայաստանի միջազգայնորեն ճանաչված տարածքում տեղի ունեցած իրադարձությունները բացահայտեցին Ռուսաստանի անկարողությունը հանդես գալ որպես իրավարար, ինչին բացառիկության կարգով հավակնում էր 20 թվականի պատերազմից հետո, ասել է նախարարը։ Ռուսաստանի իրավարար անկարողությունն այսպիսով ընդգծվում է Կովկասյան շրջանում արևմտյան ներգրավվածության վերջին շրջանի հրապարակային զգալի ակտիվացման պայմաններում, և դա արձանագրում է ՄԱԿ ԱԽՄ Պաշտական անդամ և ՄԽ համանախագահ Ֆրանսիան։ Ֆրանսիացի նախարարի խոսքը տվյալ դեպքում մեծ կշիռ ունի, քանի որ Հայաստանի դեմ սեպտեմբերի 13-ից 14-ի ագրեսիայի կապակցությամբ ՄԱԿ ԱԽՄ նախագահող Ֆրանսիան նախաձեռնել է քննարկումներ, ինչը տապալվել է Ռուսաստանի կողմից։ Այսպիսով նախարարի խոսքը մեղադրանք է Ռուսաստանին, որն անկարող է ոչ թե պարզապես անկարողության, այլ խիստ որոշակի նպատակներով հակառակ պարագայում ռդնկ օգտագործել ՄԱԿ ԱԽՄ քննարկումների իր իրավարարի հավակնությունը պահելու համար։ Սա միջազգային մակարդակով առաջին ուղիղ մեղադրանքն է Ռուսաստանի։ Իհարկե դժվար թե Ֆրանսիան աշխարհի այլ առաջատար պետությունները չգիտեն, թե որն է Ռուսաստանի նպատակը և ինչ ծրագիր է իրագործում Հայաստանին, որտեղ Ռուսաստանի Դաշնությունը ոչ միայն իրավարար չէ, այլև այդ ծրագրի հեղինակն է՝ պրոքսի թուրքերի ներխուժումների միջոցով։ Սեպտեմբերի 13-ից 14-ի ներխուժումները նախաձեռնելով Ռուսաստանն արագացնում էր այդ ծրագրերի իրագործումը։ Ուկրաինական ճակատում անհաջողությունների ֆոնին դրանք ավելի էին արագացվելու, նպատակը նույնն է՝ Կովկասից Ռուսաստանի Դաշնության հեռանալուց հետո Հայաստանը չպետք է մնա։ Այս իրողությունները հայ հանրության ավելի լայն շերտերին է հասու դառնում։ Միաժամանակ ռուսանպաստ քաղդասը և խաժամուժը արևմտա
ինտերնետի պիտակով ռուսական ագենտուրան եւ պարզապես օկտակարապուշները ուժգին արշավ են սկսել արևմուտքը մեզ չի օգնելու արևմուտքը ուզում է դուրս բխել ռուսաստանին հայաստանը միևնույնն է ոչ մի երկ եւ այլ ընտրանք չունի ռուս-թուրքականին եւ այլն նպատակը պարզ է եւ բխում է նույն ռուս-թուրքական ծրագրերից բացառելու որևէ այլ ընտրանք ու հնարավորություն կոգնի արևմուտք թե չի օգնի կա հնարավորություն թե ոչ այս քննարկումները այլ հարթության մեջ պետք է լինեն մասնավորապես սեփական օրակար ձևավորելու եւ միջազգային դերակատարության հայտի հնարավորություններն ու երկերն այստեղ են եւ ներկայիս իրավիճակում որքան էլ տարօրինակ հնչի Արևելյան բարենպաստ պայմաններ են առաջացել։ Օգնությունը, աջակցությունը, գործընկերությունը կարող են լինել միջազգային քաղաքականության եւ իրողություններին համարժեքության դեպքում։ Անմիջապես նշենք այսպես կոչված խաղաղության օրակարգը, որը դավանում է ԿՊԱ-ական կառավարությունը դերակատարության հայտ չէ։ Ինչ եղան ջերմուկում շրջափակված ազերիները։ Հրապարակ.am-ը գրում է։ Հայաստանի Հանրապետության նախկին վարչապետ, տնտեսագիտության դոկտոր, ազատություն կուսակցության նախագահ Հրանտ Բագրատյանը գրել է. «Բավականին հուզիչ էին եւ Փաշինյանի եւ Միրզոյանի ելույթները Աստանայում»։ Մանավանդ հայգերիների եւ անհետկորածների մասով։ Այդ ելույթներն ուղղված էին ներքին լսարանին ու նախև առաջ գերիների եւ անհետկորածների հարազատներին։ Սիմոնյանն էլ էր հավես. «Ադրբեջանցիք մեզանից երկու անգամ շատ կորուստ են տվել, 401 մարդ, բայց արի ուտես, որ ոչ մի ադրբեջանցի գերի չունենք։ Մաքուր են աշխատել, թե ինչ որ տհաս հրաման է տվել։ Հանկարծ ադրբեջանցիներին գերի չվերցնեք»։ Իդեպ ինչ եղան ջերմուկում շրջափակված ազերիները։ Ինչ եղան 2021 թվականի նոյեմբերի ազերի գերիները։ Գլուխներս հարթուկելու եւ դրսերում սրան նրանից օգնություն մուրալու փոխարեն գերիներին պահեք եւ մեր տղերքի հետ փոխանակեիք։ Ալիևի ցինիկ արձագանքը Էմանուել Մակրոնի հայտարարությանը armblog.info.net-ում գրում է։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը պատասխանել է Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հայտարարությանը։ Նա նշել է, որ Բաքուն այլևս հնարավորություն չի տեսնում, որ Ֆրանսիայի կառավարությունը նման վերաբերմունքով որևէ դեր խաղա Ադրբեջանի հայկական հարաբերությունների կարգավորման գործում։ Այս մասին նա հայտարել է ԱՊՀ պետությունների ղեկավարների խորհրդի նիստում ելույթի ժամանակ։ Ադրբեջանը համաձայնել է քարակողմ հանդիպում անցկացնել։ Այդվում Ֆրանսիայի նախագահի մասնակցությամբ, թե Ֆրանսիան կապ չունի Ադրբեջանի եւ Ֆրանսիայի հարաբերությունների հետ։ Ֆրանսիան որպես Միսկի խմբի համանախագահ, այո, միջնորդական առաքելության մանդատ ուներ, բայց քանի որ Ղարաբաղյան հակամարտությունը լուծված է, Միսկի խմբի ծառայությունների կարիքը չկա։ Ինչ վերաբերում է Եվրոպական խորհրդի նախագահի մասնակցությանը, ապա ինչպես գիտեք, արդեն մի քանի երակոմ հանդիպումներ են տեղի ունեցել Բրյուսելում եւ մենք սկզբունքորեն միշտ աջակցել ենք Ադրբեջանի հայկական հարաբերությունների կարգավորման հարցում եւ Եվրամիության ջանքերին։ Ալիևը վիրավորական անընդունելի սուտ ու սադրիջ է համարում Մակրոնի հայտարարությունը։ Դրանք տպագրված են, բոլորը կարող են տեսնել։ Այդ հայտարարություններով նա Ադրբեջանին մեղադրեց սարսափելի պատերազմի մեջ։ Դրանով իսկ փաստերը շահարկելով փորձեց մոլորեցնել ֆրանսիական եւ համաշխարհային հանրությանը։ Նա նաեւ տենդենցային հայտարարություններ արեց Ռուսաստանի Դաշնության դեմ։ Այն է, Ռուսաստանը խաղաց ադրբեջանական խաղը։ Որքանով է քաղաքականապես կորեկտ, որ մեծ երկրի նախագահը կիրառի փողոցային լեքսիկոնը, թող որոշի ֆրանսիական հանրությունը նշել է նա։